խորագիրը գրող պարային ներկայացումը նվիրված է սփյուռքահայությանն ու հայրենասիրությանը։ Ներդուս, ասել է թե ներս ու դուրս։ Հեղինակ և բեմադրիչ Թենի Մայցյանը այս ներկայացմամբ ցանկացել է ցույց տալ իր կյանքի անցած ճանապարհը։ Ներկայացումը կոչվում է Ներդուրս, նվիրված է հայրենադարձությանը և բոլոր սփյուռքահայերին, քանի որ ես ինքս էլ սփյուռքահայ եմ, փորձեցի այսպես իմ ամբողջ զգացմունքներ և անցած իմ ուղին ցուցադրել պարային տեսքով։ Երաժշտության հեղինակը Վահան Արձրունին է, և ինձ օգնել են 14 սպարող պարուհիներ, որոնց շարքում է նաև Շաքե Մեյջոր Չիլինգիրյանը, որը հատուկ ժամանել է Լոնդոնից, որպեսզի կատարի մեր գլխավոր դերերից մեկը, իսկ մյուսները բոլորը մեր օպերայի և բալետի ազգային թատրոնի դերասանուհիները, և նաև ուզում եմ անպայման նշել, որ մեջները կան նաև ոչ պրոֆեսիոնալ պարող պարուհիներ, որովհետև իմ կարծիքով երբեք սփյուռքը հավասար չէ այնտեղ կան ցածր և բարձր վիճակները, փորձեցի ամեն մարոնքները հաշվի առնելով ստանալ այսպիսի ներկայացում։ Ներկայացման միջոցով ստեղծագործական կազմը ցանկացել է ցույց տալ այն սփյուռքահայերի կյանքը, ովքեր ապրելով հայրենիքից հեռու ամեն գնով փորձում են հայեցի դաստիարակել իրենց զավակներին։ Այս ներկայացումը նշում է նաև հայրենաթարցության 75-ամյակը, որ ինչպես գիտենք, երկրորդ հանրապետության ընթացքին 100 հազարը ավելի հայեր եկան Հայաստան 46-49 թվականներին։ Ուրեմն այսօր մենք նշելու ենք այդ իրադարձությունը, և նաև այսօր նորանգախ Հայաստանը նաև հայրենաթարցության սեմին առջև է, և ունենք ոչ նույն մասշտաբով, բայց գա հայրենաթարցության այդ հոսանքը։ Շաքե Չիլինգարյանը ժամանել է Մեծ Բրիտանիայից և մարմնավորում է Մայր Հայաստանի կերպարը, որն էլ իր ուսերի ներկրում ներկայացման ասելիքն ու կարևոր գերխնդիրը։ Ասելիքը նա է, որ մենք մեկ ազգ ենք, մեկ ժողովուրդ ենք, որ թե ներս ենք և թե դուրս, ներսից ձգտում ենք դուրս գնալ, դրսից ձգտում ենք վերադառնալ, միշտ քաշողական վիճակի մեջ ենք, բայց մեկ ենք և նույնն ենք և միասին ենք։ Թենի Մայցյանը ներկայացման մեջ դերերով զբաղեցրել է ինչպես պրոֆեսիոնալ, այնպես էլ ոչ պրոֆեսիոնալ պարողների։ Ամեն մեկը ունի իր ներդրումը մեր տվյալ գործի մեջ, ու ամեն մեկը դնում է իր ճյուղը, ու դա ի վերջո դառնում է մի ընդհանուր գործ։ Ու ընդհանրապես ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ի վերջո ստեղծվեց նման մի խումբ, որով մենք կարողանանք մեր հանդիսատեսին գերել։ Ներկայացումը սփյուռքի և հայրենադարձների մասին է, Թենին փորձել է ամեն կերպով ներկայացնել այդ զգացողությունները պարի միջոցով, շարժման միջոցով, ու մենք էլ այնքան է փոխանցել ինքը, որ մենք էլ կարողանում ենք փոխանցել այդ ամենը շարժումների և էմոցիայի միջոցով։ Չնայած հագուստները այնպես են, որ էմոցիան այդքան էլ արտահայտիչ չի, բայց հաստատ հասնում է հանդիսատեսին այդ ամեն ինչը։ Յուրաքանչյուր հայ իր հոգու խորքում կրում է կենաց ծառի մի փոքրիկ ճյուղ և ձգտում է իր արմատներին հասցնել այն փոքրիկ մասնիկը, որն անսահման հոգատարության փայփայել և հասունացրել է, իսկ սփյուռքահայերից յուրաքանչյուրի անցած ուղին ներկայացման միջոցով փոխանցվեց հանդիսատեսին։